Հարգելի պարոն Վարչապետ, այս հարցը ստիպված եմ լինելու այս ամբյոնի, այստեղից ձեզ ամբյոնում եք տալ, մեկ անգամ ևս։ Ուրեմն, տեղի ունեցել լրջագույն բան, արժեք մեր երկրի համար հեղափոխություն, որը մեզ ազատագրել է մի համակարգից, որի դեմ պայքարել ենք շատ երկար տարիներ։ Բայց միևնույն է, ուրեմն, 5 ամիս է մոտավորապես ձեր կողքի հարևանությամբ ապրում է Սերժ Սարգսյանը, իսկ իմ ընկեր Վանո Սիրադեղյանը Հայաստանից դուրս է, իմ ընկեր Շանթ Հարությունյանը բանտում է։ Սրանք շատ ցավոտ խնդիրներ են, իրավական լուծում հավանաբար բարդ է գտնել, բայց անհնարին բան չկա, եթե այս հարցերին վերաբերող մենք լուծում ենք փորձում գտնել, գտնում ենք, ուրեմն եկեք նաև գտնենք այստեղ, գտնենք ճանապարհը արդարացնելու մարդկանց, որոնք հանիրավի հետապնդվել են իշխանությունների կողմից քաղաքական դրդապատճառներով և քրեական շղարշ է ստեղծվել, բայց իրականում դա եղել է հստակ քաղաքական հետապնդում։ Ինչ կասեք այս վերաբերյալ։ Շանթ Հարությունյանի մասին ես 5 ամիս է Շանթ Հարությունյանին խնդրում եմ, որ ինքը բանտից դուրս գա։ Եվ ասացում, վերջին անգամ ինձ բերել են գրություն, որ ինքը ասում է, ես դուրս չեմ գալիս ոչ պայմանական վաղաժամկետ, ոչ համաներումով, ոչ բանով, ոչ ռեժիմը փոխելով, ոչ բաց կալանքով դուրս չեմ գալիս։ Այսինքն հիմա Շանթ Հարությունյանին բանտից հանելու համար պետք է ուժային գործողություն մի հատ այդ դիմակավորված սպեցնազը մտնի, իրան բանտից հանի դուրս, դռները փակի, որ ինքը նորից ներս չմտնի։ Եվ արդարացի պահանջ է ինքը ներկայացնում, ասում է թող ինձ արդարացնեն։ Ով պետք է արդարացնի, դատարանը, ճիշտ է։ Ինչն է խանգարում, որ իր պաշտպանները, փաստաբանները մինչև այժմ համապատասխան հայցով դատարան չեն դիմել։ Բայց ես հիմա ասեմ, գնացեք դատարան դիմեք, բա ինձ կասեն հիմա, որ ինձ ասում ես դատարան դիմենք, դատարանը կարդարացնի, թե չէ։ Ստեղ հարցա, հիմա ես հետո զանգեմ դատարանին ասեմ, արդարացու։ Դե տեսեք, ասում եք հա, եթե ես հիմա սկսեմ զանգել ասել արդարացու, ախուսափելիորեն եմ վաղը զանգելու եմ ասեմ կալանավորի կամ մի կալանավորի։ Մենք ուզում ենք այս ճանապարհով գնանք, թե չենք ուզում։ Ես չեմ կարող, ես իսկապես գիտեք ինչ, ես գիտեմ, որ լիքը մարդ կա այսօր Հայաստանի Հանրապետությունում, ասում է չհասկացա, այդ ոնց է բանի անարդարություն գործելու համար զանգում ասում էին, հիմա արդարություն գործելու համար բան չես զանգում ասես, ամեն ինչը այն, որ ասում է այդ ոնց դառար, այդպիսին ասում է դե հարցու փորձ անելով, ամեն ինչը լավ, հիմա սկսում ես լավ նպատակներով զանգել, հետո հարցու փորձը շարունակվում է, մեկ էլ մի օր տեսնում ես, որ ոչ մի դատավոր առանց քեզ վճիռ չի կայացնում, ես գույքում տամում չտամ, ես ինչ անեմ, ես մեկին արդարացնեմ, ես մեկին նստացնեմ, ով է ճիշտ, ով է սխալ, մենք դա ենք ուզում։ Ես չեմ պատկերա, այսինքն եթե մի բան, հլը տեսեք, ասում եմ առաջին օրից, այդ երևույթի հետ ես բախվել եմ, մտել եմ վարչապետի սենյակ և անընդհատ ինձ մեսիջներ են եկել, բայց դատավորները սպասում են, ինչին են սպասում, սպասում են, որ ասողը ասի, թե ինանք ինչ պետք անեն, ես ասել եմ, ես չեմ ասելու, եթե դա շատ վատա, կապ չունի, վատա, եթե ասում եմ, էլի եմ ասում, ես չեմ կարծում, թե որև է մեկ ուզում է, որ Հայաստանում կառավարություն լինի, որը սկզբունք չունի։ Բոլոր հարցերը ճանապարհով պետք է լուծ։ Այո, կան հարցեր, եւ հիմա նաեւ համաներման տեքստ ենք առաջարկել, որը հույս ունեմ ազգային ժողովը կընդունի։ Այո, եւ կան հարցեր, որը պետք է քաղաքական լուծում տրվի։ Քաղաքական լուծում տալու համար պետք է լինի քաղաքական քննարկում։ Հասկանանք, պետք է, բայց նույնիսկ քաղաքական լուծումները պետք է իրավաբանորեն ճիշտ լինեն։ Որտեւ հիմա իհարկե կարելի է գնալ այլ ճանապարհներով, բայց ես չեմ կարծում, որ այլ ճանապարհներով գնալ ճիշտ է, համենայն դեպս ոչ մեզ համար։ Պարոն Զուրաբյան, Արձագանքի Հանրահրություն։ Նշանակ համաձայն եմ, պարոն Վարչապետ, բայց ունեմ նաև հետևյալ տեսակետը։ Ես կարծում եմ, որ դուք պետք է հանձնարարեք պատկանում Արմիններին, արդարադատության նախարարությանը,
քննարկելու հնարավորությունը եւ գտնելու տարբերակ, օրենսդրորեն հետո էլ ամրագրելու դա, որպիսի մենք ազատագրվենք այն նախադեպից, որը որ կար, նայեք ինչին է վերաբերում, սա ինչին է վերաբերում։ Թե դուք, թե ես, թե մնացած մեր ընկերները, երբ որ բանտում ենք եղել, ցանկացածս երբ որ եթե ներման դիմում գրեր, ազատ կարծակ վեր միանգամից, եւ մենք դա չենք անում, բնականաբար, որովհետեւ գիտենք, որ մենք քաղաքական հայացքների համար ենք դա պնդվում կամ գործողությունը։ Ես կարծում եմ, որ պետությունը, նույնիսկ եթե չկա փաստաբան, որ մարդու համար կոնկրետ դիմում է, երբ որ չկա որևէ մեկը, բայց ենթադրենք, կա հանրային կամ հասարակական, չգիտեմ ինչ պահանջ, որ այսինչ գործը վերանայել, չգիտեմ եւ այլն եւ այլն, ես կարծում եմ ցանկացածը որ նայի, ես չեմ կարծում, որ ասենք չի կարելի գտնել օրինական ճանապարհը, ասենք այս տիպի ընդնջուկներից դուրս գալու։ Ես կարծում եմ, որ այստեղ անելիք կա ու կոչ եմ անում այդ անելիքի հանձնարարականները տալ միայն, որովհետև իրոք այդտեղ կա եւ օրենս դրության մեջ այդ մասը իրոք որոշակիորեն վերափոխման կարիք ունի։ Իրականում քաղաքական մարդու համար շատ բարդ է ներման կամ համաձայնվել այդ բանի հետ եւ շարունակել կամ դուրս գալը չի խնդիրը։ Խնդիրը այն է, որ մարդը ասում է, ես արդար եմ, ես հեղափոխություն եմ անելիս եղել, ինձ չի հաջողվել կոնկրետ, եւ ես միայն արդարացված կարող եմ դուրս գալ։ Ես սկսում եմ իր տեսակետը ու կարծում եմ մենք պետքա ելքեր գտնենք։ Շնորհակալ եմ։ Գիտեք, Շանթ Հարությունյանի պարագան կարծում եմ շատ ավելի հեշտ խնդիր է, քան մյուս խնդիրները, եւ ես կարծում եմ ձեր ասած խնդիրները լուծելու ճանապարհը հենց անցումային արդարադատությունն է, որը այդքան շատ քննարկումներ է առաջացնում Հայաստանի Հանրապետությունում։ Ինչն է անցումային արդարադատության հիմնական տրամաբանությունը։ Մենք ի վերջո պետք է իմանանք, թե երրորդ հանրապետությունում ստեղծման առաջին օրից ինչա տեղի ունեցել։ Ես կարծում եմ, որ դա բոլորի համար կարևոր է։ Մենք մեր երկրի մասին ճշմարտությունը պետք է իմանանք։ Եթե որ այդ ամբողջ ճշմարտությունը իմացանք եւ բոլորս համոզվեցինք, որ դա ճշմարտություն է, պետք է հանրային քննարկում տեղի ունենա։ Հիմա այս ճշմարտության հետ ի՞նչ անել։ Ո՞նց վարվել այս ճշմարտության հետ։ Եվ ընդհանուր առմամբ ես գիտեք ինչ, ես կարծում եմ, որ ցանկացած կառավարություն, եթե ինքը ներքին սահմանափակումներ եւ ներքին տորմուզներ, այսպես ասած, չունի, ինքը շատ արագ աղետա դառնում ցանկացած երկրում։ Շատ կապ չունի, որ ես ինքս որպես անհատ որ դեպքի մասին ինչ եմ մտածում։ Բայց եթե մենք հանուն արդարության սկսենք մեզ չսահմանափակել, ասելով մենք հանուն արդարության մեզ չենք սահմանափակում, մենք սխալ տեղեր կհասնենք։ Իսկ ով ասել, դե տեսեք հիմա, ասենք ասում են, կառավարություն, դու արդարություն գործի։ Ես թեկուզ բանում խցում, բայց պետք է բանին պարտեմ անկողնում, դու գնա արդարությունը ոնց ուզում ես գործի։ Այսինքն չես ուզում դու մի քայլ անես հանուն արդարության, դու ասում ես կառավարություն գնա գործի։ Շատ լավ կգործենք մենք մեր իրավասությունների շրջանակում։ Այդ ավանդույթներից ես կարծում եմ պետքա դուրս գալ, որ իսկապես ամեն ինչը կառավար դատարանի փոխարեն, ամեն ինչի փոխարեն, ամեն ինչը որոշում է կառավարությունը։ Հետո էլ ասում են իշխանությունների բաժանման սկզբում։ Ուզում ենք, որ իշխանությունը բաժանված լինի, թե չենք ուզում։ Եթե չենք ուզում, եկեք համադրությունը փոխենք, գրենք, որ վարչապետը գերագույն գլխավոր դատավորն է երկրի, իրավասություն տանք, ասենք ինքն ավիճերները կայացնում։ Այ միջնադար են գնալու նորից։ Շնորհակալ եմ։